Հեռանկարի տաղավարում է մանկաբարձ գինեկոլոգ Արմեն Մկրտչյանը, որը վերջերս մարդասիրական առաքելություններ իրականացնում Սուդանում։ Շնորհակալություն, Արմեն։ Ես ասացի մարդասիրական առաքելություն, ինչ եք դրա տակ հասկանում և միթե ձեր ամենօրյա աշխատանքը Գյումրիի հիվանդանոցում նույնպես մարդասիրական առաքելություն չի։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Մարդասիրությունը դա իմ տարերքն է։ Արդեն իսկ բժշկությունը սա մարդասիրություն է, բայց մի բան է Հայաստանի Հանրապետության գումարում աշխատել և դրա դիմաց վաստակել գումար, մի ուրիշ բան է, երբ նվիրվում ես այդ մարդասիրությանը ու առանց գումարի աննվիրատույց անում ես քոնը։ Բայց ամեն օր, ամեն պահ, ամեն վայրկյան, ամեն տեղ ես արել եմ մարդասիրական իմ աշխատանքը։ Սա իմն է։ Այսինքն Սուդանում ներեցեք առանց փողի էիք աշխատում, հա՞։ Այո, այնտեղ մենք գնացել ենք զուտ մարդասիրական փոխարինելու Թումքաթինայի։ Ինչպես եղավ, որ ձեզ ընտրեցին Սուդանի լեռներում գտնվող գտության մայր հիվանդանոցում աշխատելու համար, ինչ չափանիշներով էին ընտրում և ովքեր էին ընտրողները։ TDA կազմակերպություն Հայաստանում կա, Traveling Doctors of Armenia, որի ղեկավարը Արմինեն է, Արմինե Բարխուդարյանը, բայց այդ ժամանակ դեռ այդ կազմակերպությունը ձևավորված չէր, որ ընտրեցին։ Մի օր ուղղակի ընկերուհիներից մեկը մեսենջերով գրում է ինձ, որ այսպիսի մի բան կա, կարող է զանգեն քեզ, բայց ուշադրություն չդարձրեցի ու անցա իմ գործին, հերթապահեի, ու երեկոյան զանգում են հեռախոսից, թե մենք ուզում ենք, որ Թումքաթինային փոխարինեք դուք, որովհետև նախագահողն է Ավրորա մրցանակաբաշխության և որոշ ժամանակ ինքը լինելու է Հայաստանում։ Ես արդեն առաջին բանը, որ լսեցի Թումքաթինը, արդեն այդ անունից… Դրանց առաջ լսել եք դրա մասին։ Դե իհարկե, երկու տարի առաջ, երբ ինքը դարձավ մրցանակակիր, այդ ժամանակվանից արդեն Թումքաթինը, աշխարհահռչակ, արդեն բժիշկը, արդեն ծանոթ էր, ու միանգամից անունը ինձ համար դա մի շոկ էր, ու էլ չէի լսում ինքը ինչ է խոսում, ինչ է ասում հեռախոսով բան, ու ես մի կողմից էլ շոկի մեջ էի, բայց ինչի հենց ես, ինչի ինձ, էլի, ու ասում եմ Արմինե, լավ, հիմնականում ենք համբան, արդեն Թումքաթին ա լսելով, 90%-ով համաձայն եմ ես, բայց այն 10% մի օր գոնը ժամանակ դուր մի քիչ մտածեմ, էլի, որ այս վիճակից կարողանամ դուրս գալ, ու մինչև ես հասցնում եմ, էլի դեռ Արմինեն պատմա ոգևորված, ես ինչ, մինչև արդեն ավարտել խոսակցությունը, ասում եմ Արմինե, ես համաձայն եմ, 100%-ով համաձայն եմ։ Եվ այդ հարցը տալիս եք, ինչու հենց դուք։ Եվ ում պետք է տայք այդ հարցը։ Արմինեին հետո, երբ արդեն դեմ առ դեմ տետարտետ խոսելուց, արդեն այդ ժամանակ հարցրեցի, բայց հենց ես, ու Արմինեն ասեց, որ այդ ժամանակ, երբ Թոմը պետք է գար Հայաստան, իրան փոխարինելու մեծ հարց է եղել, զանգել է Արմինեին, թե Արմինե, ինձ կարող ես փոխարինել, որ ես լինեմ այդտեղը, բայց Արմինեն այդ ժամանակ Սիրիայում էր և ինքը բավականին հոգնած, ասել է… Նույնպես բժիշկ է, հա՞։ Այո, մանկաբարձ գինեկոլոգ է։ Ինքը երկու տարի առաջ փոխարինել էր, երբ Թոմը Հայաստանում էր։ Եվ այդ ժամանակ Արմինեն ասում է, չեմ կարող ես, բայց կփորձեմ օգնել քեզ, կփորձեմ գտնել բժիշկներ, ով կփոխարինի ձեզ։ Ու երբ իր ընկերուհին և նաև իմ ընկերուհին, էլի մարդասիրական առաքելություն է իրականացնում տարբեր երկրներում, խոսել են իրար հետ, միանգամից ընկերուհիս առաջարկել է, սենց մեկը կա, որը կարող է, այն մարդն է, որ այդ մարդասիրական առաքելությունը իր տարերքն է։ Այդպես Արմինեն էլ համաձայնվել, երբ առաջինը խոսել է հետս, ասում է, այնքան արդեն մի քանի բառ խոսելուց հետո հասկացավ, որ դու ես և դու պիտի լինես։ Պարզ է։ Պատմեք, խնդրեմ, գտության մայր հիվանդանոցի մասին, սարքավորումներ, պայմաններ, անձնակազմ տարբերվում է մեր հիվանդանոցներից, ավելի լավն է, ավելի վատն է։ Հիվանդանոցը հագեցված է, ունի սարքավորումներ, ունի դիագնոստիկ ապարատուրաներ, սոնոգրաֆիայի բավական վերջին սերնդի ապարատուրաներ, ռենտգեն ապարատը, լաբորատորիան, ունի ցիստոսկոպ,
Սարքավորները պատշաճ ձևով կան։ Իսկ պայմանները ինչ, խարխուլ տնակ է, թե ինչ է։ Մեկ հարկանոց քարե շինություն է, բավականին մեծ, մոտավորապես 400 մահճակալ տեղավորող հիվանդանոց է և ամեն օր ֆուլ լիքը հիվանդներով, պացիենտներով։ Պլյուս իրանից դուրս մի փոքր շինություն էլ կա, երբ ամբուլատոր հիվանդների համար է նախատեսված և ամեն օր մինչև 500 ամբուլատոր հիվանդ էլ ենտեղ են։ Իսկ աշխատողները սուդանցիներ են, թե ձեր նման արտասահմանցիներ են։ Չէ, Նուբայի լեռների բնակիչներն են, որոնց Թոմա սովորացրել եմ։ Այնտեղ պատկերացեք սենց մի դեպք, երբ բժիշկ չկա, հա, մնացածը ուրիշ կազմ է։ Դպրոցն ավարտած, տարական դպրոցն ավարտած մարդիկ, որոնց Թոմը սովորացրել է բժշկությունը և իրանց հետ աշխատում է։ Ու ես միշտ մի պայման էի վերում, որ ենտեղ անեսթեզիստներ էին, անեսթեզիոլոգ չկար և իրանք ամբողջ ինչ հարիր էր անեսթեզիոլոգին ամեն ինչ անում էին։ Եվ իրանց ամենագլխավոր էդ անեսթեզիստը, որ ամեն ինչ ես զարմացած, սենց տեսնում է ինքը ինչ անում, ընդամենը տարական դպրոց էր ավարտել։ Այս Թոմը սովորացրել և պատրաստի բժիշկ էր, ոչ մի ձևով չէր զիջում բժիշկի դիպլոմ չունենալով, նա պատրաստի բժիշկ էր։ Այն բայց հետո, որ այդ հիվանդանոցը հայտնի դարձավ Թոմի շնորհիվ, հա, փաստորեն, այնտեղ հոսքը շատացավ, չգիտեմ, սրկավորումների փողի, գուցե հիվանդների, չգիտեմ։ Երբ Արմինեի հետ խոսում եմ 2 տարի առաջ, Արմինեն դեռ այնտեղ էր ու հիմա պատմում եմ, «Էս ինչը կա, էս ինչը, ինչը, ինչը», Արմինեն զարմանում է ու դա էլ ասում է, որ Թոմի հայտնի լինելուց հետո ավելի շատ այնտեղ դեռ սկսել են մարդասիրական կազմակերպությունները տեխնիկա տրամադրել, ավելի այլ բաներ անել, որը կարողացել է ավելի հագեցնել և ավելի Երբ դուք աշխատում էիք, ընդհանրապես դա պատերազմական գոտի է Հարավային Սուդան, որքան ես գիտեմ լրահոսից, Հյուսիսային Սուդան, ինչ-որ անկախություն և այն պատերազմ է ընդհանում մի խոսքով։ Այդ ժամանակ, երբ որ դուք աշխատում եք, պատերազմական գործողություններ կային, թե չէ։ Ինքը հարաբերական հանգիստ է։ Սուդանը իր ներքաղաքական կյանքը այնքանով է հիմա տարված, որ ժամանակ չունի Նուբա լեռների վրա ինչ-որ բան։ Բայց մենք այդ 2 ամսվա ընթացքում, երբ այնտեղ էինք, 3 հրազենային վիրավորումով ունեցանք, երբ սահմանային ինչ-որ անցակետերում, ինչ-որ այսպես ու եղել էր հրաձգությունը։ Դա սահմանին մոտիկ են այդ լեռները։ Ինքը մի հատ ես օրինակ եմ վերում, ոնց որ մեր լեռնային Ղարաբաղը ընդեղ էլ Նուբայի լեռները, այսպիսի վիճահարույց մի տարածք է, որը սահմանի վրա լինում են իրանց զինվորները, իրանց մարդիկ կանգնած են ու զինվոր կոչված էլ, ես այդպիսի զինվոր չտեսա, ամեն մեկը իր սովորական սենց ինչ-որ պատառոտված շորերով, բայց ավտոմատները ձեռքներին բռնած կանգնած են։ Ձեզ չէր կաշկանդում, որ դուք Թոմ Կատինային եք փոխարինել, այսինքն ինչ-որ հավելյալ պատասխանատվության բեռ էր ձեր վրա դնում։ Սկզբից մտածում էի դա, ինչքանով, որովհետև ես այնտեղ Թոմը իրանց համար աստված է, անփոխարինելի մեկն է, ու որ այնտեղ հարցնում ես, իրանք միշտ ասում են, Թոմը թեկուզ մի օրով երբ բացակայել է այնտեղ, հիվանդանոցը լրիվ դատարկվել է, Թոմին հավատում են, վստահում են, Թոմն ինչ ասես, դա էլ այդպես է, բայց չէ, շատ մենք որ գնացինք այնտեղ էի, մոտ 4 օր Թոմի հետ աշխատեցի ու արդեն… Միան ժամանակ, հա, իրա հետ, ահա։ Հետո նոր Թոմը եկավ Հայաստան ու այդ ժամանակ վստահությունը ձեռք բերվեց, ժողովրդի հետ շատ մտերվեցանք, շատ ինտեգրվեցի ես այդ կյանքին ու այնքան շատ, որ ես մի քիչ սենց կատակով բուժ պերսոնալին ասում եմ, ես ինչ ա կատարվում ստեղ, ես հատուկ ռեպրոդուկտիվ շրջան եմ եկել ստեղ, ամեն օր ես լիքը ու կատակով չէ ասում էին, գիտեն, որ դուք կաք, դուք կարող եք ամեն ինչ, դրա համար գալիս են ու գալիս են, թե չէ, որ եթե իրանք մի փոքր էլ կասկածեն, որ ինչ-որ մի բան չէ կարող և չեն վստահելու, երբեք չեն գա հիվանդանոց, տանը կմահանան, բայց հիվանդանոց չեն գա։ Այսինքն ուրիշ հիվանդանոց ծնդաբերելու համար մտակայքում չկա, որ ոնց հասկանում են։ Այս հիվանդանոցը սպասարկում է մոտ 800,000 մարդու, ինքը ամբողջ մի մեծ տարածք, որտեղ միակ հիվանդանոցն է, կան կողքից փոքր ամբուլատորիաներ, կլինիկաներ, բաներ, բայց միակ վիրահատող բժիշկը, միակ վիրահատող բժիշկը ամբողջ տարածաշրջանի համար դա Թոմ Քաթինյանն է։ Եվ դուք էիք հետևաբար։ Այդ ժամանակ արդեն ես պլյուս ես մանկաբարձ գինեկոլ, ինձ հետ նաև արշակներ եկել Հանրապետական հիվանդանոցից վիրաբույժ։
Որ լեզվով եք դուք շփվում։ Դուք պարզա որ Թոմը ամերիկացի է, դուք անգլերեն խոսում եք, իսկ նրանք խոսում էին։ Այնտեղ ով գնում է իրանց դպրոցը տարեկան, իրանց երկրորդ լեզուն համարվում է անգլերենը։ Այդ արդեն իսկ բուժ պերսոնալը գիտի անգլերեն։ Եվ շփումը բուժ պերսոնալից դեպի հիվանդի պացիենտի հետ անգլերեն էր։ Իրանք թարգմանում էին իրանց տեղային լոկալ լեզուն իրանց ունեն, նման էր արաբերենին, բայց լրիվ տարբերվող էլի։ Ու իրանք այսպես թարգմանաբար մեկս մեկին շատ դեպքերում, որ ինչ որ բուժ պերսոնալից մեկը չկար կողքներս, ինչ որ ձեռքով, ոտով, իրանց ինչ որ բաներով փորձում էին հասկացնել, բայց կոնտակտը ստացվում էր։ Իսկ դուք ինչ որ բան սովորեցիք լոկալ լեզվից, նստի պարկի, չգիտեմ, ցավում է, չի ցավում։ Ինչ որ ֆիգո-ֆիկոն, որ հանգիստ, ինչ որ բան հետ գինեկոլոգիստի հետ։ Մեկել շուկրանա արաբերենի, շնորհակալություն, աֆան խնդրեմ, որ իրանք միշտ շնորհակալություն, բոլորը, շատ շնորհակալ ժողովորդ լինելով, բոլորը կապ չունեն, դու ինչ ես անում, ինչ ես անում, իրանք շատ շնորհակալ են քեզանից, միշտ շուկրանա կա, շուկրան։ Սուդանսի կնոջ պատմությունը, որը երկվորյակներից մեկին դուք շատ օգնեցիք, որ նա երեխա բերի և անունը Արմինե դրեցին, Արմինե են կոչել, մի քիչ մանրամասն դրա մասին։ Նախ ասեմ, որ ես 2.5 ամսվա ընթացքում բավականին շատ արմեններ ծնվեցին ու մի դեպք էլ անգամ, որ կեսարյան հատումից հետո անունը դոկտոր Արմեն էր դրել։ Ասում եմ, բայց իմ անունը Արմեն է, ոչ թե դոկտոր Արմեն։ Չէ, որ չէ, ես դոկտոր Արմեն եմ իրան կոչելու, որ երեխայանը դոկտոր Արմեն։ Ու տենց էլ դոկտոր Արմեն։ Ինչ որ հետաքրքիր սենց, ասելով դու գիտեք։ Բայց այս Արմինեի բանը շատ հուզեց ինձ, որովհետև բավականին գիշերվա ընթացքում շատ-շատ տանջվել էի, լարվել էի ու որ շատ ուրախ էի, որ կարողացել է այդ մասնագիտական ինչ-որ հմտություններով և աստծո շնորհիվ վկայակոչել այդ կյանքի բերել այդ երեխային։ Պորտալը փաթաթվել էր, կարծես, թե ինչ, հա՞։ Գիտեք, գիշերը հանկարծ արագ-արագ գալիս են ինձ կանչում են, թե դոկտոր Արմեն Պորտալարի արտանկում է, իսկ մանկաբարձության մեջ, երբ մենք լսում ենք Պորտալարի արտանկում, դա մեզ համար արդեն ստրես է։ Կարակ պոպուլյարացատրեք երկու բառով դա ինչ է։ Ծննդաբերության ժամանակ պտղաջրերի արտահոսք է տեղի ունենում և Պորտալարը դուրս է ընկնում։ Եվ այդ գլխի և ոսկրերի արանքում Պորտալարը սեղմվում է և պտղին արունամատակարարում չի լինում։ Ընդհանրապես մենք ունենք 3-ից 5 րոպե ժամանակ լավագույն դեպքում, որ կարող ենք պտղին դուրս բերել։ Արագ կեսային հատում կամ հատուկ դիրքեր ենք տալիս, որ չճնշմվի, ինչ-որ բան չանի և արագ ինչ-որ բան էլ անել։ Այս դեպքում պատկերացրեք, որ Պորտալարի արտանկում ես լսեցի, արագ հասնում եմ տեղ։ Երբ հասնում եմ տեղ, տեսնում եմ, թե զույգ պտուղա առաջինը ծնվելուց հետո միանգամից երկրորդի Պորտալարի արտանկում, բայց ինձ հանգստացնում են արդեն բոլորը, թե բժիշկ ջան, արդեն մի անհանգստացեք, որովհետև սրտի բաբախը մեկ աչքա, արդեն պտուղը մահացած է, բայց հետո ինչ էլի, կարող են նորա սկսել եւ այլն, այս ոչ ես կողմ ընկնում, ոչ այն կողմ, իրանք բաբախը ամեն դեպքում փորձում են մանգան, ես ասում եմ դրեք լսենք, ու երբ ես նայում եմ, խի հնարավորություն կա արագ դուրս բերելու պտղին։ Արագ դուրս եմ բերել պտղին, ոչ մի կենթանության նշան չկա, ու սկսել վերակենթանացման միջոցառումները։ Երկար կենթանացման միջոցառումներից հետո այս ադրենալին սենց բավական էլ բուժ պերսոնալի հետ իրանք զարմացած ինչ ասում էի, բայց ոնց ես ասում եմ լսեք այս ու մայրը կողքից արդեն տեսնելով, որ երեխան չկա, ինքն էլ սկսեց այնտեղ լաց լինել, վայ, այսպես, ես բայց շարունակում էի վերակենթանացման աշխատանքները, ու հանկարծ ես արմանաս ինձ և բուժ պերսոնալի, չգիտես ինչն էլ ինձ ասում էր, որ պտքի շարունակեմ ես, չդադարեցնել այդ վերակենթանացման աշխատանքը, ու հանկարծ կյանք վերադարձավ, ու զարմացած, ինչի վրա եմ ավելի շատ զարմացել դրանից հետո, երբ վերակենթանացման բավականին երկար ժամանակ, երբ երկար ժամանակ անցնում, մենք ունենում ենք ուղեղի վնասում այնտեղ, ռեֆլեքսները ստուգում եմ շատ լավ, ոչ մի ինչ-որ բան չունեմ, էլի, լավ, այդքան ժամանակ ոնց կարա լինել, էլի, մի քիչ բնությունն էլ է հետաքրքիր, այդ ժողովրդի համար այդ այնքան տանջված են բան, իրանց էլ երևի այդ տանջված ժամանակը ավելի նաև այդ նորածիններին էլ է սպասում։ Ու
Ամ ռեֆլեքսները նորմալ, ոչ մի ինչ որ նյարդաբանական խնդիր չեմ տեսնում, ոչ մի բան չեմ տեսնում։ Այդ ամեն ինչը վերջացնելուց հետո անգամ մի կես ժամ ասես կողքը կանգնած նայում եմ, կարող է ինչ որ սա կարողանա, վերջը որ ամեն ինչ նորմալ է, ես լավ գնացի քնելու։ Առավոտյան երբ ամբողջ գիշեր մտածում եմ ինչ կլինի, ինչ կլինի, առավոտյան գալիս եմ եւ նեյրոսոնոգրաֆիա եմ անում, մտածելով որ հնարավոր է էլի ինչ որ ուղեղում, արնազեղում, ինչ որ բան, բայց ոչ մի բան նորից չեմ տեսնում, շատ ակտիվ, շատ ընտիր, լավ երեխա եմ։ Դրանից ավելի ոգևորված, ուրախացած մայրը, երբ այդ ամեն ինչն էլ տեսնում ենք, այնքան ոգևորված, որ ինչ կլներ, որ տղա ծնվեր, էլի տղա լիներ, ես ուզում եմ որ Արմեն դնեմ, Արմեն դնեմ, բայց կապ չունի, թեկուզ աղջիկա, ես իրան Արմեն եմ ասելու, ասում եմ լավ, չի կարելի էլի աղջիկա, այդ Արմենն էլ տղայի անուն է, բերեք այդպես չանենք, չէ որ չէ, ես պետք է դնեմ, լավ ասում եմ, որ այդքան ուզում ես, գոնե Արմին է, գոնե Արմին է, այ ավելի ոգևորվեց, շատ լավ, շատ լավ, դե ուրեմն գրեք այդ անունը տառ, տառ, ոնց պետք է լինի, որ ես հենց այդպես էլ անվանակոչեմ։ Եվ բավականին ոգևորված։ Հիմա նորմալ է երեխան, ինչ որ կապ պաշտպանում եք։ Հա, որովհետև այդտեղից երբ ինքը դուրս գրվեց էլ, մեկ շաբաթ անց նորից եկավ, ու բավականին լավ, ոչ մի ինչ որ արտասովոր բան չեմ տեսնում, ոչ մի բան չեմ տեսնում, ու ի զարմանս ինձ ամեն ինչ լավ է։ Դուք հիմա շարունակում եք աշխատել Գյումրիի հիվանդանոցում։ Ցանկացած հիվանդանոցում լինում են ծանր դեպքեր, ողբերգական դեպքեր եւ այլն, եւ սովորաբար այդ հիվանդի հարազատները մեղադրում են բժիշկներին։ Ձեզ հետ այդպիսի դեպք պատահել է երբևէ։ Բան, որ մեղադրանք լինի, չէ, եղել են նորածնային մահեր, որ սպասելի են եղել, բայց թութութում հայկական բան, դեռ ինչ որ մի այդպիսի իրավիճակի չեմ հանդիպել։ Կա ամեն դեպքում թեթև ինչ որ մի փոքր էս ինչ հա, մի փոքր սխալ է, վայես ինչ խեք բաց թողել, խեք էս ինչ արա, մեր հայ իրականության մեջ կա ու կա միշտ մեղադրանքը, ինչքան էլ որ բժշկական տոկոս կա, որ էս ինչ բարձությունը կարող է լինի, որ քեզանից ոչ մի բան կախված չի, մեղադրանքը կա։ Սուդանում լրիվ այլ բան տեսա։ Երբ պատկերացրեք, այնտեղ իրավիճակ էր, որ 4 օր գլուխը հեշտոցից դուրս վիճակ, այնտեղ ու 4 օր այդպես մնացել էլ ու եկել հիվանդանոց, զարմացել եմ, գրականության մեջ երբևէ չէի հանդիպի տենց բան, երբեք չէի կարող պատկերացնել, ու այնտեղ նախման պրոցես էր սկսել, բոլոր հյուսվածքները, բան, ու ես այնքան սրտացավով, սենց 17 տարեկան աղջիկ էր ինքն էլ, սրտացավով սենց դարձա… Ո՞վ էր 7 տարեկան։ Ինչպես? Ո՞վ էր 7 տարեկան։ 17 տարեկան։ 17, հա, մայրը։ Մայրը, ծննդկանը 17 տարեկան էր, ու որ 4 օր էր գլուխը դրսում, չես պատկերացնում էլի, որ գլուխը դուրս գալու պահին կինը չի կարող դիմանալ այդ ջիկին, ինքը պետք է գործադրի, բայց այդտեղ արդեն սեպտիկ շոկ էր զարգացել իր ամոթ եւ ինտակտ էր այդ ամենը, ու երբ սենց ցավով դարձա դեպի անձնակազմին, ասցի խի սենց էլի, գոնե շուտ կար, որ ես կարողանայի կյանքի դեմ պայքարել էլի, իսկ հիմա շանսերն այնքան քիչ են, ես ոչինչ չեմ կարողանալ, ոնտեղ անձնակազմը, հարազատություն այդ աղջիկա դարձել են ինձ, բժիշկ քեզ մեղադրում քեզ, դու ինչ կարող ես արել էլ, Աստված քեզ ամեն ինչ տվել է եւ դու կարողացար այդ ամենը անել, հիմա մնացած Աստծո ձեռքն է։ Այ դրա մասին էի ուզում ասել, որ մարդու օրգանիզմը, որքան էլ դուք խորը գիտելիքներ ունենաք, այնուամենայնիվ շատ անհատական է եւ կան առեղծվածներ։ Արմինեն ինչպես փրկվեց եւ մնացածները ինչպես ցավոք սրտի երբեմն չեն փրկվում, այսինքն հնարավոր է, որ գիտությունը մինչեւ վերջ հասկանա ամեն ինչ։ Բաներ կա, չենք կարող բացատրել։ Տեսեք, այդ որ մի քանի դեպքեր, որ օրինակ պրոտոկոլային այսպես է տալիս մեր բժշկությունը, այսպես է եւ այսպես պիտի անես, ես այնտեղ շատ բաներ պրոտոկոլից շեղվում էի, ու պատկերացրեք, առաջի դեպքը լավ էր ստացվում, երկրորդ, երրորդ, ու որ շատ դեպքերում լավ, ես արդեն փորձ ունեմ սրան, խիսա չանեմ չպահպանել այդ արգանդը, գնալ արգանդի հեռացման կամ ինչ-որ բանի, եւ լավ էր ստացվում, ու շատ դեպքերում չես կարող բացատրել, բայց այն, որ դու Աստծո կողմից ընտրված ես եւ միշտ Աստված քո կողքին է, դա մեծ բան է։ Եվ հիմա դու գիտեք, ձեզ ով է փոխարինում այնտեղ։
Այո, երբ մենք գալիս էինք, մենք ճանապարհին անգամ հանդիպեցինք ամերիկացի այդ բժշկին։ Մենք որ գնացինք, այնտեղ մանկաբույժ դոկտոր Կլարկն էր, դոկտոր Հոսեն Դոմինիկյան Հանրապետությունից մեզ հետ էր եկել, այնտեղ նորից իրանք մնացին և ամերիկայից մեզ միացավ վիրաբույր ճանապարհին, մենք արդեն իրար ճանաչեցինք։ Ամերիկայից վիրաբույժ նորից էլ եկավ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալ եմ ես։ Հեռանկարի տաղավարում էր մանկաբարձ գինեկոլոգ Արմեն Մկրտչյանը, որը վերջերս մարդասիրական առաքելություն էր իրականացնում Սուդանում։